Hinch. Hinch Bajishka. Savunun. Այսինքն, այսինքն ինչ եք ուզում ասել? Մենք ամեն ինչ արեցինք. Ինչ խոսում։ Ինչ որ բան գիտես։ Ալա ջան, ուղղակի մտածում եմ։ Չէ, Նարին։ Դու իմ 1000 տարվա ընկերուհին ես, երբեք ինձ չես խաբել, իսկ հիմա դու ինձ խաբում ես։ Ալա ջան, ես չեմ խաբում։ Ես էլ քո նման անհանգստանում եմ։ Ինչ ճիշտն ասա։ Ինչ են խոսում։ Ալա ջան, այն ժամանակ, որ Աննան գնացել էր դպրոցական օլիմպիադայի, բոլորը խոսում էին, պատմում էին դրա մասին։ Ու ինչ։ Դե խոսում էին ու պատմում էին, հետո էլ անցան քեզ ու Աշուտին։ Դե մարդիկ խոսում են, ինչ կարող ես անել, որ մեկի բերանը կարող ես փակել։ Մի րոպե, ուրիշ խոսելու թեմա չունեն։ Դե ոչ, բան չեն անում, Ալա ջան, խոսում են, մարդիկ սիրում են խոսել, ես հասկանում եմ, ջղայն անում ես դու, նեղվում ես, դե որ մեկի բերանը փակես։ Դու մի նեղվի, Ալա ջան, մի նեղվի, ճիշտ արեցիր, որ գնացիր քաղաք, ընդեղ ավելի ապահովա, գոնե հանգիստ կլինես, որ ոչ մի տեղից ոչ մի բան չի լսի։ Է, գիտես, գյուղը փոքր տեղ է, բոլորս իրար գիտենք, բոլորս իրար մասին լավ գիտենք, լավ իրար ճանաչում ենք, չէ, դու ամեն դեպքում ճիշտ արեցիր, որ գնացիր, Ալա։ Իսկ ուրիշ ո՞վ է լսել։ Մհերն էլ գիտի նրա մասին։ Ստվացին։ Բայց հանգիստեղ ես Մհերի հետ խոսել եմ, ինքը ոչ մի բան չի ասի։ Դե ոչ մի բան չենք կարող անել, Ալա ջան, հանգիստեղի, չեմ ասում, որ ամեն քայլափոխին այդ մասին են խոսում, բայց դու ճիշտ արեցիր, որ գնացիր քաղաք։ Չգիտեմ, ինչ անեմ, չգիտեմ։ Ալա ջան, գիտեմ, որ մտահոգվում ես, գիտեմ, որ տանջվում ես, դրա համար էլ շատ հիմա հանգիստ եմ, որ դու քաղաքում ես, ապահով ես, շատ հիմա ավելի լավ է, դու մի նեղվի, հավատա, ամեն ինչ շատ լավ է։ Մենք եկանք։ Այսօր եք։ Գնացել էինք գտնենք այն տեղը, որտեղ ես ու Մհերը կորել ենք փոքր ժամանակ, տենց էլ չգտանք։ Հետո էլ ասում ենք յուղը փոքր է։ Մհեր ջան, ոնց որ անձրև ա գալու, արի գնանք խոտը ծածկենք։ Լավ, վաղն էլ կարան գնանք։ Չէ, չէ, շատ շնորհակալություն, ոտքերս թուլացավ, այսքան քայլել կլինի։ Չէ, եթե ուզում եք իհարկե, թե չէ։ Մենք սովոր ենք քայլելու։ Դե, բարձրացեք վերև։ Լավ, բարի գիշեր։ Բարի գիշեր, բարի գիշեր։ Thank you.
Դեմը բարձացիր վերև ու զանգիր, որ ես համոզվեմ, որ ամեն ինչ նորմալ է։ Լավ։ Անի, նորից եմ ասում, եթե ինչ-որ բան է լինում, առաջինը ինձ զանգիր, հա, ու պետք չի, որ տակցնես ու վախենաս։ Հա, բայց չեմ կարծում, որ էլի կգան, որովհետև… Ամեն դեպքում, աղջիկս, ես մեզ նրանք տուն չունեն, տեղ չունեն ապրելու համար, սպասենք մինչև նորից կհայտնվեն։ Ամեն անգամ, որ ինձ օգնում ես, չգիտեմ, ես ինչ-որ… Նանի, պետք չի, ոչինչ ասեմ։ Չէ, չգիտեմ, կյանքում ինչ եմ արել, ինչ լավություն եմ արել, որքո նման լավ մարդ եմ հանդիպել, որովհետև շատ սխալներ եմ արել իմ կյանքում։ Անի, ես էլ եմ իմ կյանքում սխալներ գործել, իսկ ճակատագրական ու անդառնալի։ Այստեղ կարևորն այն է, որ հետո հասկանաս, թե ինչ ես արել, ու չեմ կարծում, որ դու քո կյանքում արդեն անդառնալի սխալ ես գործել։ Ամեն դեպքում, ես քեզանից շատ շնորհակալ եմ, դու ինձ լրիվ ուրիշ մարդ դարձրեցիր, հիմա իմ նպատակներն ու երազանքները լրիվ ուրիշ են։ Լավ, շատ խոսացի արդեն, գնացի։ Գնա, աղջիկս, սպասում եմ զանգիդ։ Լավ, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Շատ մնացինք էլի արևիտական։ Բայց այդքան էլ շատ չենք մնացել։ Ոնց եմ վառվել։ Ինչ է եղել։ Չգիտեմ, ցավում ա։ Երևի արևիտակ շատ եք, համոն եկել։ Դրանից է վառվել, ավաչ ինչ իմ ամացում կբերեմ, կկսեմ։ Լավ, սպասի մացում բերեմ։ Բայց այդ կոգնի։ Կոգնի, կոգնի, մենակ դու հանգիստ նստի։ Այ։ Հանգիստ, հանգիստ։ Կտեսնես, որ հեսա ամենիշ լավ կլինի, կհովանաս։ Լավ հերիքա։ Արդեն ուշա չեք ուզում քնեք։ Ես ոտքի վրա քնած եմ։ Աննա, դու… Չէ, մամ, ես մինչև գործս չվերջացնեմ, չեմ քնի։ Մարիաննա ջան, սպասի բալես, հեսա մի քիչ քչորանա, սրբիչով կմաքրեմ, նոր կքնես, լավ։ Ցոր մի քիչ անցավ։ Աննա, ուշա արդեն, այ բալա, փակի առավոտյան կանես։ Մամ, ասեցի չէ, վայ, կպրծնեմ գործս, նոր կքնեմ։ Լավ։ Սպասիտես եմ։ Thank you.
Շնորհակալ, ինչ լավ է եկար, ես էլ քեզ էի սպասում։ Ես ինչ ես մենակ։ Դնարի կմնացան գերեջ տանը։ Մայրս ոնց է, լավ է։ Հա, լավ է, քնած է հիմա։ Իսկ Արևիկը, նայլ է քնել։ Սովորաբար ուշ է քնում։ Սոված չես։ Հա, մի բան կուտեմ։ Արևիկը տանը չի։ Դե ասեց ինչ-որ բարեկամներ են, ինչ-որ տեղ են հրավիրել, միասին պիտի գնային։ Ոչինչ չեմ հասկանում, ինչու չի զանգել։ Չգիտեմ, ասեց, որ ես փոխանցեմ։ Այս ժամին անծանոթ քաղաքում։ Շատ մի մտածի, ասեց, որ չի ուշանա։ Լավ, ինձ մի բաժակ ջուր բեր։ Ես զանգեր գնալուց առաջ։ Խմի։ Երտեղ։ Իսկ չես հիշում, չի ասաց ուր են գնալու։ Չէ, ոչինչ չասեց։ Ֆիլմ դիտելու ակում, թե որևէտեղ։ Տիգրան, ոչինչ չասեց։ Համ էլ ինչ ես այդքան անհանգստանում, Արևիկը մեծ աղջիկ է։ Նա ինձ համար մեծ աղջիկ չի։ Սիր, համարն արդեն վերջանում է, չեք ուզում մի տեղ գնաք հանգստանալու։ Իսկ դու։ Ես չեմ կարող, ես ժամանակ չունեմ, արեք էդ միասին գնացեք, ասենք ծով, Իտալիա կամ որևէ միտեղ։ Շատ լավ կլիներ, որ մեզ հետ գայիր։ Ես ես համար չեմ կարող, շատ գործ ունեմ։ Ուր գնանք։ Դե արդեն ասացի, գնացեք Իտալիա։ Կամ Հունաստան։ Ինչ։ Ոչ մի բան։ Չեմ կարծում, որ հումորը տեղին էր։ Կներես։ Համանդրություն։ Ասեցի կներես։